Պաշտպանության նախարարությունը կոնկրետ այդ կրակոցների գործով կոնկրետ հայտարարություն տարածել է։ Բայց մինչ այդ չէր, հայտարարություն չկար, բայց այս կրակոցների մասին վաղուց է խոսվում արդեն մի քանի օր է։ Ավելի այսինքն ինտենսիվ բնույթ է կրել, որ Վաղուց ում կողմից էր խոսվում, ադրբեջանական կողմից։ Չէ, ադրբեջանական կողմից էր խոսում։ Լսեք, բոլոր այդ կրակոցները եւ դրանց մեկնաբանություն դրել է պաշտպանության ՊՆ-ն ասում է, որ չեն թիրախավորում մեր սահմանը, ձեզ ադրբեջանցիները որ կողմ են կրակում։ Դե հիմա, լսեք, կողմը կոնկրետ ես չեմ ֆիքսում, բայց դրանք չեն կրում կոնկրետ թիրախային բնույթ եւ ինտենսիվ չեն, կրկնում եմ եւս մեկ անգամ։ Շնորհակալություն։ Բայց օդ են կրակում։ Լսեք, հիմա սահմանը, լսեք, դա ես չեմ կարող ձեզ այդքան երկար բացատրեմ։ Դա պետքա գոնե մի երկու ամիս սահման պահած լինեք, որ իմանաք դա ինչի համար է արվում։ Չէ, չէ։ Երկու տարի պահել եմ, Ասեք, ինչի համար է արվում։ Լսեք, օրինակ, ես քաջատեղյակ եմ, որ օրինակ, երբ որ սահմանային դիրքերում օրինակ մառախուղ էր լինում, մարդիկ ուղղակի օդ էին կրակում, եւ այս կողմից, եւ մյուս կողմից, երբ որ տեսանելիություն չի լինում։ Այսինքն կարծում եք, որ ադրբեջանական կողմում չկա տեսանելիություն։ Լսեք, լսեք, տեսանելիության հարց չի, ես օրինակ եմ բերում։ Դեպքեր է լինում, երբ որ կրակում ենք մենք օդ, իրանք օդ, դեռևս 2000-ականներից սկսած։ Դա հակառակորդին տեղյակ պահելու մասին է, որ մենք մեր դիրքերում ենք եւ նույնն էլ իրենք էին անում։ Այս կրակոցները վերջի օրերին, ես շատ լավ քաջատեղյակ եմ, սրանք չեն կրում կոնկրետ թիրախավորված եւ ինտենսիվ բնույթ չեն կրում։ Վիրավորներ չկան, չի, ոչ, դա պատճառներից մեկն է, էլի եմ ասում, դրա համար դուք սահման չեք պահել, չեք կարող դրա մասին իմանալ։ Չէ, ես չեմ արդարացնում, բնականաբար, եթե արդարացնելու լինել, ասենք, հիմա ադրբեջանական կողմը, որ անդադ բան, ապատեղեկատվություն էր տարածում, որ հայկական կողմը կրակում է նույն Սյունիքի դիրքերի ուղղությամբ։ Դա համապատասխանում է իրականություն, թե ոչ։ Չէ, վտանգներ չեք տեսնում, որ ասում եք պատճառներից մեկը դա է, որ կրակոց կա, վտանգ ամեն դեպքում կա։ Բա Հայաստանի պաշտպանության նախարարություն։ Պաշտպանության նախարարության հաղորդագրությունը կարդացել եք, այնտեղ բան կա, որ անհասկանալի է։ Վտանգավոր չեն այդ կրակոցները, Դե հա։ բայց Խնածախի բնակիչներն անհանգստացած են։ Լսեք, անհանգստությունը, այո, կա, բայց վտանգ չկա այն առումով, որ կրկնում եմ, նախ իրանք ինտենսիվ բնույթ չեն կրում, երկրորդը չեն թիրախավորում կոնկրետ մեր դիրքերը եւ այսպես ասած, հենց այդ անհանգստությունը առաջացնելու պատճառով է արվում։ Մեծամասամբ եւ իհարկե խաղաղության օրակարգը նսեմացնելու համար է արվում։ Ճիշտ հակառակ։ Ինչպես։ Հենց նոր դուք ասում եք, եթե կա կրակոց, կա վտանգ։ Հիմա ճիշտ հակառակ բան։ Չէ, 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 վտանգ ինչի նկատմամբ։ Այսինքն մարդկանց կյանքին վտանգ չկա, որովհետև կրկնում եմ, թիրախավորված չի, կոնկրետ ինտենսիվ չի, ասենք, բացի, եթե չեմ սխալվում, այնտեղ հրաձգից բացի ուրիշ զինատեսակ չի կիրառվում, այդ տեսանկյունից վտանգ չի, բայց ընդհանուր ինքը կայունության, Սյունիքի սահմանամերձ գոտիների համար բնականաբար վտանգ է ներկայացնում։ Ինչու է Ադրբեջանը նսեմացնում խաղաղության օրակարգը։ Շատ պարզ պատճառով, որ չի ուզում կնքի խաղաղության պայմանագիր։ Ո՞նց է կնքելու Ադրբեջանը այդ խաղաղության պայմանագիր, երբ իրենք չեն ուզում։ Երբ որ կուզենան, երկուստեք կկնքենք։ Շնորհակալ, վերջ, վերջ։ Եթե հայտարարությունները չեք կարծում, հայտարարությունները կարող են կանխել, օրինակ, ապագա վտանգների ռիսկը, հա, կամ էսկալացիայի ռիսկը, եթե Հայաստանի, այսպես, պաշտպանության նախարարությունը Լսեք, բոլոր դեպքերում, երբ կրակոցները լինում են թիրախավորված մեր դիրքերի ուղղությամբ, տների ուղղությամբ, սահմանամերձ գյուղերի ուղղությամբ, կոնկրետ այդ բոլոր դեպքերում պաշտպանության նախարարությունը անում է հայտարարություն։ Այն բոլոր դեպքերում, որ դա չի կրում ինտենսիվ բնույթ, չի թիրախավորում բնակչությանը, ես կարծում եմ, որ հայտարարելը դրա մասին պաշտպանության նախարարության կողմից կարող է հակառակ էֆեկտ է տալ։ Շնորհակալություն։ Լսեք, ինչի կանխարգելիչ։ Ես չեմ կարծում։ Ապագա ռիսկերի։ Ոչ, չեմ կարծում։ Շնորհակալություն։